Այժմ քննարկում ենք երրորդ բաժնում ընդգրկված Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ 2008 թվականի մարտի 1-ի 2-ի իրադարձությունների վերաբերյալ հայտարարության նախագիծը, որից անմիջապես հետո կազմակերպենք այս հարցերի քվեարկությունը։ Ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի համահեղինակ Նաիրա Զորաբյանին։ Մինչև 3 րոպե խնդրեմ Տիկին Զորաբյան։ Շնորհակալություն, հարգարժան խորհրդարան, մեր առաջարկությունը ընտրական օրենսգրքում շատ պարզ է, հանել տարածքային ցուցակները, այն է վերացնել ռեյտինգային ընտրակարգը։ Ես վստահ պնդում եմ, որ այս ընտրական օրենսգրքով գնալ հաջորդ ընտրություններին նշանակում է ունենալ հերթական այլասերված ընտրությունները։ Երբ որ մեր գործընկերները խոսում են քաղաքական կոնսենսուսի մասին, նշելով կոնսենսուսի կարևորությունը, ես կարող եմ նշել, որ այսօր մենք ունենք քաղաքական կոնսենսուս տարածքային ընտրակարգերը ռեյտինգային ցուցակները վերացնելու -1, այսինքն խորհրդանում ներկա բոլոր քաղաքական ուժերը, բացի հանրապետական կուսակցությունից, կողմեն տարածքային ցուցակները հանելուն, կողմեն անցնելու համամասնական ընտրակարգի։ Ավելին, մենք պատրաստ ենք բոլոր են քաղաքական ուժերի հետ, ովքեր կողմեն ռեյտինգային ընտրակարգը հանելուն, առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում քննարկել բոլոր այն տարբերակները, որոնք մեր հարգարժան գործընկերները դրել են քննարկման շրջանառության մեջ տարբեր իրենց հրապարակումներում, մասնավորապես Հայաստանը դիտարկել 1 միասնական ընտրական տարածք, մասնավորապես նվազեցնել ընտրական տարածքների թիվը ցանկացած ուրեմն քննարկման համար մենք բաց ենք, բայց նման ընտրական օրենսգրքով գնալ ընտրության նշանակում է հերթական անգամ նպաստել անօրինական ընտրության կայացմանը։ Ես կարծում եմ, որ այստեղ նստած որևէ մեկը չի կարող վիճարկել, որ ապրիլի 2-ին տեղի ունեցան ոչ թե գաղափարների եւ ծրագրերի միջև ընտրություն, այլ տեղի ունեցավ ընտրություն, որի անունը զուտ այսպես ցենզուրայից ելնելով ես պարզապես որևէ պիտակավորում չեմ տա։ Ես կրկնում եմ, եթե մենք խոսում ենք կոնսենսուսի մասին, եվ եթե հանրապետական կուսակցությունը հարգում է կոնսենսուսը, ապա այսօր մենք ունենք կոնսենսուս -1 առ այն, որ այս ընտրակարգը պիտի վերացվի, եւ կոչ եմ անում խորհրդարանին տալ հնարավորություն, որպիսի մենք քննարկենք փոփոխությունը, քննարկման ընթացքում պատրաստենք ընդունել, լսել եւ քննարկել ցանկացած ընդունելի ռացիոնալ առաջարկ։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է գլխադասային պետական իրավական եւ մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ ազգային ժողովի նախագահի տեղակալ Արփինե Հովանեսյանին։ Ընդդրեմ Տիկին Հովանեսյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում տեղի ունեցած քննարկման արդյունքում ըստ էության 2 հիմնական բովանդակային շեշտադրում է կատարվել։ Առաջինը, արդյոք այս ընտրական կարգը, ընտրական համակարգը իրականում ժողովրդավարական է թե ոչ, ռեյտինգային է թե ոչ, մեծամասնական է թե ոչ, եւ երկրորդ, ընդհացակարգային առումով արդյոք նվազագույն պահանջները պահպանված են, նվազագույնը այն ընտրական օրենսգրքի, որը այսօր դրված է քննարկման սեղաններին։ Ուզում եմ մի բան ասել, որ այս ընտրակարգը լիովին համապատասխանում է ժողովրդավարական, ժողովրդավարության, այսպես ասենք, կանոններին, եթե կարելի այդպես արտահայտվել։ Նախ ուզում եմ ասել, որ 20-րդ դարի դեռևս սկզբին մոտավորապես 150 համամասնական ընտրական համակարգի տեսակեր հաշվվում, եւ բոլոր այն երկրներում, որտեղ ընդունված են համամասնական ընտրական համակարգերը, այսպիսի մոդելը միանգամայն ընտրված է, միանգամայն տարածված է, եւ նույն Դանիայում, Շվեդիայում եւ մյուս տեղերում, որտեղ գործում է համամասնական ընտրական կարգը, բաց ցուցակներով քվեարկությունը համարվում է ամենաժողովրդավարական մոդելներից մեկը։ Մի պարզ պատճառով, որովհետեւ ոչ թե կուսակցությունն է որոշում ինչպիսի անձանց ընդգրկի ցուցակում, եւ հետո էլ կուսակցությանը ըստ էության ներկայացվեն որոշակի պահանջներ, ինչպես անում են մեր գործընկերները, այլ ժողովուրդն է որոշում, որ տարածքից ով է իրեն ներկայացնելու։ Եվ ուզում եմ մի բան էլ ասել, աշխարհում այսօր նկատվում է տենդենս հոգուտ բաց ցուցակների, այսինքն ըստ էության ավելացնել բաց ցուցակներով
պատգամավորների տեղերը ի վնաս, եթե կարելի է կրկին այդպես արտահայտվել, ընդհանուր համամասնական ցուցակի։ Ինչ վերաբերում է կոնսենսուսին, հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել, որ կոնսենսուսը չի եղել ընտրական համակարգի շուրջ, և կոնսենսուսը ուզում եմ հստակ լինել, չի եղել ընտրական օրենսգրքի շուրջ։ Կոնսենսուսն ըստ նեության իրենից ներկայացրել է հետևյալ բովանդակությամբ գործընթաց, որի արդյունքում նույն քաղաքական ուժը, որը այսօր ներկայացրել է այս օրենսդրական նախաձեռնությունը, քվեարկել է կողմ։ Ներկայացվել են մի քանի պահանջներ, դրանցից մեկը ընդունելի չի համարվել, օրինակ ընտրական կարգը, մյուսները համարվել են ընդունելի։ Չեմ կարծում, որ քաղաքական տեսանկյունից որևէ մեկը գովաբանական խոսքեր կշռայլեիք, եթե հանրապետական կուսակցությունը, օրինակ ես կամ իմ գործընկերներից այլ անձինք միանային և իրենց անձնական տեսակետն արտահայտելով առաջարկեին այսօր փոփոխել միանձնյա, օրինակ ստորագրված ցուցակների հրապարակման կամ տեսանկարահանման պահանջը։ Վստահաբար կներկայացնեիք պահանջներ, որ այդ երկու փոփոխությունները եղել են ընդդիմության և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ ընդհանուր լայնամասշտաբ կոնսենսուսի արդյունքում։ Կոնսենսուս բառը գործածվել է հանձնաժողովում բացառապես այս համատեքստում։ Հետևաբար կարծում եմ, նվազագույնը մենք և մեր հասարակությունն արժանի է, որ ընտրական օրենսգրքի այն ձևաչափը, որը տեղի ունեցավ 2017-ին և քննարկումների այդ մոդելը, կիրառվի գոնե այս փոփոխությունների ուրեմն քննարկման համար եւս։ Հետևաբար կոչ եմ անում հարգելի գործընկերներ բացասական եզրակացությունը հարգել եւ քվեարկել դեմ։ Շնորհակալություն։